Արմյուզի եթերում լրատվության ժամը, եթերում լուրերի օրվա ամփոփիչ թողարկումն է բարի ուշ երեկոմ։ 100 եկեղեցիների դռները լուսանկարչական ցուցահանդեսի թեմա, ռեժիսոր Խաչիկ Եղոյանն ու լուսանկարիչ Ռուբեն Մարտիրոսյանը ցեղասպանության 100-րդ տարելիցի կապակցությամբ իրականացնում են իրենց անսովոր նախագիծը։ Մոտ 2 տարվա աշխատանքի արդյունքում ծրագրի մասնակիցներն այցելել են Արևելյան, Արևմտյան Հայաստանի, նաև Արցախի սրբատեղիներ ու հավերժացրել հայկական մշակույթի մի մասը։ Հանրությանն էլ պատրաստվում են ներկայանալ մեկօրյա ցուցադրությամբ, իսկ թե երբ, այդ մասին ռեպորտաժում։ 100 դուրը ռեժիսոր Խաչիկ Եղոյանի եւ լուսանկարիչ Ռուբեն Մարտիրոսյանի լուսանկարչական նախագիծն է։ Մոտ 2 տարի ռեժիսորն ու լուսանկարիչը շրջել են Արևելյան եւ Արևմտյան Հայաստանով, եղել են նաեւ Արցախում ու լուսանկարել 100 եկեղեցիների դռներ։ Սիրում եմ սուրպրիզի մեր վանքը, միշտ այցելում եմ իմ մտքերով, իմ խոհերով, որպես մարդ, որպես հավատացյալ, որպես հայ քրիստոնյա, եւ այդ օրը մի տեսակ անպիտակից արևը դուրս եկավ, դուրը կիսեց երկու մասից տվերի եւ բայց իմ հերոսով նկարեցին։ Հենց այսպես էլ ծնվեց գաղափարը։ Խաչիկ Եղոյանի խոսքով ուխտագնացության ընթացքում դժվարություններ եղել են, բայց հաղթահարվել։ Ընտրվել են գեղանկարչական գեղեցիկ լուծումներով դռները։ Մենք ընտրել ենք լուսանկարչական առումով ավելի էսթետիկ, ավելի մշակութային դիտվողները, եւ որպես խորհուրդ եւ որպես ձոն մեր անմեղ զոհերի հիշատակին 100-րդ տարելիցին 100 դուր խորագրով լուսանկարների ցուցահանդեսի հրավիրատոմսերն արդեն պատրաստ են։ Իրարից շատ հեռու, բայց միևնույն ժամանակ շատ մոտ գտնվող եկեղեցիների դռները կցուցադրվեն դեկտեմբերի 29-ին նկարիչների միությունում։ Եկեղեցիների դռները ուխտագնացությունը կտևի 1 օր։